նմանա Չերադիկին, նմանա Տոշնինքնա։ Վանաձորի բժշկական կենտրոնում լույս աշխարհ եկած Ռադիկը 44-օրյա պատերազմում զոհված Ռադիկ Հովակիմյանի եղբայրն է։ Բարեկամներն արդեն նմանություններ են գտել փոքրիկի ու ավագ եղբոր միջև։ 42-ամյա տիկին հայ արփին ասում է, Ռադիկն ապրելու նոր շունչ է տվել։ Ես շատ վատ եմ ինքը ինձերս եկավ, որ շատ մի նեղվի ես կալվեմ։ Ես չէի պատկերացնում, դու ասենք, չգիտեմ, ինչ ապրումներ տարանք մենք, հետո որ իմացանք արդեն նորից պետք է բալիկ ունենանք, մենք չենք կարի անմիջ դնել։ Ռազմական գործողությունների երկրորդ օրը ԱԹՍ-ի հարվածից ծանր վիրավորվել էր տեղափոխվել հիվանդանոց, որտեղ էլ հոկտեմբերի 5-ին մահացել էր։ Ուրախ եմ, որ մենք ունենք փոքրիկ Ռազիկ։ Գոնե նրա կիսի չափ ունենի ազիս։ Ես շատ շատ ուրախ կլինեմ։ 3 կիլոգրամ 400 գրամ քաշով 51 սանտիմետր հասակով փոքրիկի ծնունդն ընդունել են Վանաձորի բժշկական կենտրոնի մանկաբարձա գինեկոլոգիական բաժանմունքի վարիչ Արամ Ավալյանն ու մանկաբարձ գինեկոլոգ Արամայիս Դունամալյանը։ Այսօր վադրությամբ նորածինը եւ մաման գտնում են բավարար վիճակում, պատրաստում են վաղը ճանապարհելու տուն։ Տեսնում ենք, որ ժպիտ ունի, խոսում է երեխայի հետ, շփվում է, շատ դրական, նորմալ։ Միջև ծնդաբերությունը մի քիչ խաղաղ, մի քիչ ավելի ակտիվ եւ ավելի ուրիշ տրամադրության մեջ է։ Փոքրիկ Ռադիկը Լոռու մարզպետից ստանում է նվերներ, տիկին հայ արփին, ծաղիկներ ու բարեմաղթանքներ։ Մարզային իշխանության ներկայացուցիչներն ասում են, փոքրիկի ծնունդն ուրախացրել է բոլորին։ Մենք շատ դժվար օրեր ենք ունեցել 44-օրյա պատերազմից հետո եւ նմանատիպ իրադարձությունը կարող է փոխել յուրաքանչյուրի կյանքը եւ իրական դարձնել այն, ինչի համար մենք ապրում ենք եւ ստեղծագործում ենք։ Փոքրիկ Ռադիկին տանն արդեն սպասում են քույրը, եղբայրը, հայրը եւ ողջ գյուղը։ Տիկին հայ արփին 22 տարի անց ծննդատնից կրկին Ռադիկի հետ է տուն գնալու։ Սերինե Սերոբյան, Տիգրան Բարսեղյան, լուրերի համար։